Նրան կարելի է բնորոշել միանգամից մի շարք հատկանիշներով։ Այդպես է, որովհետև գունագեղ ու բազմազան են եւ նրա բեմական կերպարը եւ երգերը։ Նա ստեղծագործող երգչուհի է, շատ սպասված երգերի հեղինակ։ Նա նման է միջնադարյան ասպետական ժամանակներից մեր օրերում հայտնված իշխանուհու, որն իրեն սպասող ասպետի սիրո կարոտն է որոնում 21-րդ դարի անասպետ ու անսեր աղմուկներում։ Իմ կարոտներ, սա փորձառու երգահան Սասուն Պասկևիչյանի նոր երգի պրեմիերա է, խոսքերի հեղինակն է Գրիգոր Ծատուրյանը, երգում է Լեյլա Սարիբեկյանը։ Մանկության հեքիաթներ մորս աղոտքն է, երկն է, համբույրն է, մեր իմ փողոցն է, տունն է, դպրոցն է, ուտակում սերն է, ամեղ համբույրն է, իմ կարոտները ջահել օրերի խենթություններն է, միջև լուսաբաց դապարումներն է, սիրո երդումի պործություններն է, և խոստումներն ու երազանքներն է, իմ կարոտները, I'm